Չի հավատացնեցին, թե դու ստեղ մենակես ու Ադանեն հետդ չի։ Դու էլ վատ չես խաղում, բայց ապա դալաս ցույց տաս ուր է Ադանեն, որտեղ է, հա? Դու պատահական ստեղ չես հայտնվել։ Դու Ադանային սևանում ես սպանում։ Արդեն շատ եղավ, արա։ Ասում եմ, ձենչանեմ, բայց ոնց որ դու առիթավորվում ես, հա? Ինձ առիթ պետք չի ուզածս անելու համար, հասկացար։ Արա ինչ ես ուզում, ինգել ես հետևիցը, դու կշեր վայրես չես գնաս ծիծարա։ Դու ինձ հեծ եմա կտանես կնգաս մոտ։ Արա քո կնիկ ինչ գործ ունի իմ հետ, հիվանդ ես դու։ Չէ, գործ ունի, հետ չի հարցը։ Պրոստո որ դու արդեն ստեղ ես, ես մտածում եմ, որ ինքը հաստատ ստեղ է։ Ապեր, դու ենթադրություններ ես անում, արի ես հետդ անկեղծ լինեմ։ Հա, ճիշտ ես ասում, եկել եմ Սևան Ադանեի համար, որ գտնեմ իրան։ Մտածում էի ստեղ կլինի, բայց եկա տեսա ստեղ, սա խալվեց, հիմա մարդ եմ։ Չգտար, հա, այս կողմերում։ Չէ, այդպես որ իմանայի գալու էի, կզանգեի կամ կասեի հետս արի, կամ կասեի ստեղ չի, իզուր նեղություն մի քաշի ու Սևան մի հասի։ Իմ կնիկը իմ համար նեղություն չի։ Խոսալով չի, գործով է, հարգել սովորի այդ աղջիկը, մարա։ Ինչ ես ասում ես։ Ես ասեցի, դու էլ լսեցիր։ Չէ, քո գլուխը քոր է գալիս։ Ճիշտ ես ասում, բայց քոնն էլ։ Ինչքան ասում եմ աչք փակեմ, այդքան առիթավորվում ես։ Հիմա էլ ես դարա, առիթավորվող։ Մեր մեջից առիթավորվողը դու ես, բայց ես չեմ թողի, որ հետը տեսմանը։ Չես ասցնի, կարող Ադանեին էլ չու ասցնես տեսնես, մանկության ընկեր։ Ադանեին զգուշացնելա պետք։ Ոնց են ձեռքերս քոր գալիս, արա մի ուժելի ստեղ չես։ Հիմա դա իսկապես այդպես է, թե ընդամենը դուք ուզում եք ինձ հանգստացնել։ Բժիշկը պետք է միշտ իր հիվանդի հետ անկեղծ լինի, ես միշտ փորձում եմ այդպես վարվել։ Այսինքն ինձ մոտ իմ հիվանդության հետ ինչ-որ դրական փոփոխություններ կան։ Այո, այդ փոփոխությունից անգամ ես եմ ապշած։ Տեր Աստված, հիմա գլխում ամեն ինչ իրարախառնում է, այնքան հարցեր ունեմ, այնքան սպասելիքներ, պատասխաններ եմ ուզում ձեզ այն սպասել, բայց ինքս էլ չեմ հասկանում ինչ է ինձ հետ կատարվում։ Ես միայն կասեմ, որ բուժումը անսպասելի արդյունքներ է տալիս, պետք է շարունակել նույն տեմպով։ Եթե իմանամ, որ թեկուզ մեկ երկու տարի կյանքս կավելանա ու շանսեր ունեմ ապրելու, հաստատ հույսես չեմ կտրի ու կպայքարեմ ես հիվանդության դեմ, կբուժվեմ մինչև վերջ։ Աղվես, սա ծուղակեր, չէ։ Լսի, Կարմեն, ինձ չվիրավորես։ Լսի, քեզ ծեծելն էլ աչիչ, դավաճան։ Լսի, ձենը տիճացրու։ Ես ոնց ուզեմ, ինչ տոնով ուզեմ, խոսալու եմ։ Բայց ոչ իմ տանը։ Իսկ դու շատ ես զղջալու, որ ես ծուղակն ես սարքել ինձ համար։ Լսի, ինչ ծուղակ, ինչեր ես խոսում, հանգստացի մի հատ։ Դու խոստացել էիր, որ մենք երկուսով ենք լինելու տանը։ Ուրեմն ասեմ, որ մենք երկուսով չենք կարող լինել տանը, որովհետև երեխաները վերևում են երկրորդ հարկում։ Ի դեպ, կարող ես ուզենս տեսնել։ Չէ։ Որտեղ է խորենը։ Յա, պապե, դու ինձ հետ ես խոսում։ Քեզ հարցնում եմ, ուր է խորենը։ Միասին եք ապրում։ Կանջել բերել ես, որ ինձ հարցախեղ տանի։ Ես ձևով ուզում ես ամուսնուտ աչքը մտնել։ Ասա ինձ, որտեղ է թաքնվում խորենը։ Ինչ անմակարդակ ես դարձել, Կարմեն։ Առաջ այսպես ինչ էիր գիտես։ Արի դու մակարդակից մի խոսա, հա։ Իսկ դու, պապա, տղուտ ուրիշ տեղ մանարի ու իմ միջոցով մի փորձի գտնել նրան, ես չգիտեմ որտեղ է ինքը։ Ապրում ես նրա հետ ու չգիտես որտեղ է ինքը։ Չէիր ուզում բուժվեիր։ Իսկ ես հուսահատվել էի։ Չէ, բայց դու տեսար, որ ես ճիշտ էի։
Ճիշտ էիր, որովհետև դու ես ինձ ուշ տալիս, Տորես։ Դու ես ինձ պայքարելու համար ուշ տալիս։ Դու չես հոգնելու ես կյանքից։ Մամ, հոգնել մոգնել չկա, վսյո։ Որ դու ասում ես, ուրեմն հոգնել չկա։ Պայքարում ենք միջև վերջ։ Այդ հենց։ Ու մեր հաղթանակներն էլ նշում ենք պաղպաղակով, չէ՞, մեր հաղթանակի համար։ Ինչ վատա որ։ Ոչ հարցակ վատ չի, ես շատ գոհ եմ։ Ես էլ, մամ, ես էլ եմ գոհ։ Թող սաղ կյանքս մենակ մարոժնյոտ եմ, բայց դու կողքս լինես, մենակ հետ եմ ուզում։ Ինչ է ղավսոս։ Իրա մոտ էի գնացել։ Ում մոտ։ Դե իրա էլ իմ, մամ։ Բալուս, կներես, բայց ես քեզ չեմ հասկանում։ Ալիկի մոտ էի գնացել, մամ, ալիկի։ Ինչի՞։ Որ իմացա հիվանդա սիրտը չտվեց, ուզեցա գնամ տեսնեմ։ Որ ճիշտ ասեմ, չէ էլ հավատում, որ ինքը տենց վատ կարա լինի, ուզում է իմ աչքերով տեսնեի։ Ու՞։ Ու համոզվեց։ Համոզվեց իր, հա։ Ու ինքը այդքան վատա ոնց որ ներկայացնում է։ Ավելի վատ, քան նկարագրել էին, ոնց որ լրիվ ուրիշ մարդ տեսնեի իմ դիմաց պառկած։ Ես կանչել, Արամիկը։ Էլ դեր արմունը չտես։ Լև տեն սզվանքով մի խոսայլ է տղոս մասին։ Հրուրատ է տղարատ, հետ ինչ անասուն եք մեծացրել դուք դրան։ Այսօր տղեսանը շամիտ տակ Լև։ Արա կլինի դրանից վապշե չխոսանք էսօր։ Ես կեզ մի խնդրանք ունեմ, տղոս լավ գնա ես։ Սոսի համար չեմ ասում, որտև գիտեմ, սոսին աչքի լույսի պես նայում ես։ Որովհետև մարդը, ես մեկիդ նման կենթանի չի։ Չէ, Լև, սխալ ես, սխալ ես ապեր, տղես փափուկ սիրտ ունի ու բոլորից շատ ինքնատանջում ինձ համար։ Ահ, էլով կարող է հատենց տանջվել ոնց որ տղետ։ Ապեր, ընտանիքի ստեր կկանգնես, անտեր չթողես ապեր։ Չի, դու տեղ ես գնում։ Ես իմ վերջն ապեր, բոլորի դեղ հաշիշտ եմ տալիս։ Նա եկել էր հետևիցս։ Ով նա։ Մարգան, Մարգարիտան։ Տակ, հասանք, իջի։ Ես քո խելագար ընտանիքի կռուզի տակ չեմ մտնելու, դու տեղ էլ չես գնա։ Դու էլ ես փախնում, չէ՞, այդ ենց թող կործանվեն արժանի են, դու իմանաս անգինն ինչ ասեց։ Հետո կասես, թե անգինն ինչ ասեց։ Չէ, ապեր, չէ, հիմա, անգինն ասեց, որ իմ գիժը կարմեն ես, նոր սեղի է, ու այդ ադամի լակոտից էլի, այդ վլադիշ է են մյուսից։ Ձեր ընտանիքը վառել ա պետք ալիք, վառել։ Այ ես գնում եմ, որ չվառեմ, դու վառի, եթե կարաս ծավը տանը։ Լավ սցենար եք գրել, ապրեք, բրավո, բայց ցավոք ես այդքան ժամանակ չունեմ, որ մինչև վերջ լսեմ ու խաղամ իմ դերը։ Ցտեսություն։ Դու ես տանից ոչ մի տեղ չես գնա, մինչև չասես, թե որտեղ կարող են գտնել Խորենին։ Արդեն ասեցի, պապա։ Դեռ ոչ մի բան չես ասել։ Այո, ու Ադամը եղել ա ձեր տանը ու գիտի, որ տեղափոխվել ես։ Հետո ինչ։ Հետո այն, որ եթե գնալու տեղ չունենայիր… Լսի, աղջիկ ջան, դու ինձ քեզ հետ մի խառնիր, ես հարուստ պապա ունեմ ու ինձ համար լավագույն հյուրանոցի VIP համարում մնալն էլ խնդիր չի։ Թող քեզ չթվա, որ կարող ես խաբել մեզ։ Իսկ թող քեզ չթվա, պապա, որ ես պիտի երթվեմ, որ դուք ինձ հավատաք։ Լսի, դու հղի ես Խորենից, իսկ դա նշանակում ա, որ… Շատ բան կարա նշանակի, բայց այդ չի նշանակում, որ դուք բոլոր մանրամասնություններով պիտի իմանաք։ Եթե խոսքը իմ տղուն ա վերաբերում, ես պարտավոր եմ իմանալ։ Լավ, Ջուլի մամայից էլ չես հարցնում, կարող ա իրանից էլ ինֆորմացիա ունեմ, պապա։ Ստեղ արի, ստեղ արի, ասում եմ։
Ադամ, ես համոզված եմ։ Նրանք երեքով են ապրում։ Խորենը, Կարմենը եւ Ջուլին։ Նույնիսկ կարելի է հետևել Կարմենին։ Կարողության մեջ չեն կարողանում պապային բուժել։ Ինչից բուժենք, այ որ ասես։ Սրտի խնդրից, մամ։ Մոնիկա, այդ բա միջև հիմա ինչի սրտից չի բողոքել։ Իրականում սիրտը չի, պապան շատ ավելի լուրջ խնդիրներ ունի։ Նկատի ունես ոստիկանության հետ խնդիրները, ուզում ես ասել պապան բանտ ընկնելու պատճառով ա վատ։ Դե այդ բոլորը կուտակվել ա ու նա խեղդվում ա, հասկանում ես խեղդվում ա, այնպես որ միայն սիրտը չի խնդիրը։ Բա ինչ անենք, մամ, ո՞նց օգնենք պապային։ Ինձ մի հարցրու, ես դրա պատասխանը չունեմ, չգիտեմ։ Ես Լոլան չի։ Կանգնեք, հա, կանգնեք էստեղ։ Մամա արժի։ Սպասիր։ Ինչ հոգնեցի։ Մի քիչ հոգնեցի, բայց քայլելուց հետո ես ինձ լավ եմ զգում։ Մի քիչ թեթևացած եմ լինում։ Կարող ա անցնեք ու չբարևեք։ Հնարավոր։ Ավելի լավ կլինի, դուք ձեր ճանապարհը շարունակեք, մենք մեր։ Չէ, բանս, ճիշտ կլինի, որ դու գնաս, ես քո հետևից կգնամ։ Չէ, մամ, մենք միասին կգնանք։ Անհանգստանում եմ մամայի համար։ Մամ, գնացինք։ Լոլա, լսել եմ, հիվանդ ես։ Ահա, ճիշտ ես լսել, բայց արդեն առողջանում եմ։ Ու մեռնել չա պատրաստ։ Իսեր ասո, ինչի մեռնես, ջահելքին ես, մեռնելուց ինչի ես խոսում։ Վայ անգին, անգին, գիտեմ, որ շատ կուզեիր, որ մեռնեի, բայց ես քեզ այդ հաճույքը չեմ պատճառը։ Լոլա, ինչ շատ բան կարող է հաճույք պատճառել, բայց ոչ քո մաղա, հավատա, որ մտքովս չես էլ անցնում։ Վայ, ինչ լավ ա։ Մամ, գնացինք։ Լսել եմ ալիքն էլ ա հիվանդա։ Սխալ չես լսել հիվանդա, ու սաղ քո անեցքն ա։ Այ անգին, երանի չեր իմ անեցքները լինեին, բայց ես քո ամուսնուն հաստատ չեմ անիծել։ Լավ, վսյո մամ, գնացինք։ Մամ, ձենըդ դուրս չգա։ Քեզ ոչ մի բան չեմ ասի, բայց իրանց մի երկու լավ բան հաստատ հասնում է։ Սուս։ Առաջ ընկա։ Համոզված ես, որ դից դե չի։ Չէ, վերջ չեմ կարող համոզված լինեմ, բայց ամեն ինչ արեցի, որ ծերեմ դրան։ Իդ որ ծերը սնգավ, ես դրան մաս-մաս եմ անելու, կտոր-կտոր։ Նա։ Քա ամեն ինչ անում ա, որ դիմացինը իրան նայելուց հետո այդ ցանկությունն ունենա։ Նա մի ժամանակ էլ դուր էր գալի։ Բայց հիմա հիմա հերիքան նայես աչքերի մեջ ու հասկանաս, որ ցինիկ գյադա է։ Արա, հա, հա, բայց ինչի հիմա պետք ցինիկ անար։ Իր ուզածին հա սա ամուսնացավ Ադանեի հետ, էլ ինչին ա պետք
Լավ տղա խաղա։ Կարո՞ղ է դրան տվում ա թե իմ աղջիկն անտեր ա, տեր չունի։ Մնենց խաղ խաղամ գլխին, որ մորանա վաբշե ինքը ով ա։ Ադան եմ սիրում ա իրան։ Այդ միտքն ա, որ ինձ տորմուզ ա անում։ Թե չէ, ինչի նոր էի դրան գցել ոդրիս տակ։ Տղա ջան, եթե Ադան եմ սիրել դրան, չէր այդ նմիս տեսև անում։ Հնել էի ժամանակ, իվ որ նոր եմ պսարվել, մարդավարի կարգին պտի մեղրամիս անեին։ Հադան են նեղացել է, վանչուն եմ ասել ու հերվացել է, բայց սերը անցես չի լինի։ Արա ես ուզում եմ, որ անցնի։ Հա, ես տենց եմ ուզում, չեմ ուզում էդ լակոտին վստահի։ Հիմա լավ, ես Ադանային ինչ եմ ասելու, որ տեսնի քեզ ստեղ։ Չիացի, ես քեզ վստահեցի, դու էլ զանգեցիր, վրաս ասեցիր։ Դու գողջունես, ես իմ աղջիկը մենք մեր հաշիվները լավ գիտեմ։ Ավելի լավ։ Տղա ջան, դու հանգիստ, ես իմ աղջկան չեմ ասի, որ դու ներամբացություն ես արել։ Դու Ադանայի հետ շփվի, ես էլ լավ ֆրֆրամ ստենք, դնամ էդ գնաց, թե ստե մնաց է սատկայապար։ Չի պատասխանում։ Ադամ, ես չեմ բողոքում, աստված վկա։ Ինձ շատ հաճելի ա զբաղվել երեխաների հետ, մեծ հաճույքով եմ անում։ Ուղղակի հասկացի, շատ դժվար է ախր։ Մարդա, հասկանում ես, իբր մեկի հետ քիչ ա, մի հատ էլ երկու երեխաների հետ լեզու գտնել։ Մարդա, ես հիմա ինչ եմ անում։ Դու տեղ չէիր զանգում։ Հա, զանգում եմ Վլադին, որ կա իր ականոջը ու երեխուն տեր կանգնի։ Հա, բայց շատ լավ կլինի, գիտես։ Ես հասկանում եմ, որ երկու երեխու հետ դժվար է, շատ լավ հասկանում եմ, բայց ինձ համար էլ դժվար է անընդհատ լսել քո դժգոհությունները։ Լավ, խնդրում եմ, ներիր, հա։ Ինձ համար հիմա ամենակարևորը երկու տղերքից գտնելն է, ինձ դա շատ կարևոր է, որ այս խնդիրները լուծեմ։ Դու կարող ես հույսդ ինձ վրա դնել, ես քեզ հետ եմ։ Որ քեզ հետ մարդավարի են խոսում, դու փաստորեն չես հասկանում։ Չխառնես, Լև, մի մոռացի ով ա դեմդ կանգնած։ Դու ես խառնում։ Ես երբեք ոչ մեկի չեմ խառնում։ Ուրեմն խնդիր ունես հիշողության հետ։ Էդ էլ չէ, ես շատ լավ հիշողություն ունեմ։ Բա որ հիշում ես, ինչի ասածներս չես անում։ Է բարդ բան ես ուզում, ո՞նց անեմ։ Մտքի տեղլի, բարդությունները կվերանան։ Լև, մի ճղանացու ինձ, չեմ սիրում, որ ինձ հետ անարգալից է խոսում։ Ես էլ չեմ սիրում, որ որոշ մարդիկ իմ ասացի վրա թքած են ունենում ու խոսքերս մնում են օդում։ Դու ո՞նց ես պատկերացնում քո աղբոր ազատությունը։ Ես ո՞նց դա պիտի անեմ։ Հրա ո՞նց ուզում ես արա, դա ինձ քիչ է հետաքրքրում, ես քեզ պիտի ասեմ ո՞նց անես դա։ Համահանում ես։ Ես թե դու։ Լսի, չեմ կարող ազատել աղբորը, դա իմ ուժերից վեր ա։ Դա ամենահեշտ ձևն ա գլուխն ազատելու ես ամեն ինչից, իմ ուժերից վեր ա, ես չեմ կարող ու պատասխանատվությունից թռնում ես։ Չեմ ասկան, զորով ա։ Հա։ Ինչ ա, ես պիտի կաշվիցս դուրս գամ, որ քեզ լավություն անեմ։ Արա ինձ չէ, քեզ ես լավություն անում դրանով, քեզ։ Էդ ո՞նց։ Հենց ա տենց, փրկում ես քո կաշին ու լակոտիտ կաշին։ Հա, տակտիկան արդեն փոխեցինք, հա, անցանք հարցակման։ Դե քեզ էդ ուրիշ ձև չի լում խոսել, դու դրան ես մենակ արժանի։ Բայց դու սենց էլ արդյունքի չես ասել։ Վալեր, երդվում եմ կրակի հետ մի խաղա։ Եթե ես կարողանամ մի բան անել, կանեմ, առանց քո վախացնելու ու ուրիշ մեթոդների։ Մի խոսքով, տես իրավիճակը ոնց ա Վալեր։ Ալիկը շատ ծանր վիճակում ա, հիվանդանոցում։ Եթե Ալիկին տեղափոխեն Բերդ, կմեռնի։ Իսկ այդ դեպքում ես քեզ խոստանում եմ, դու էլ հաստատ չես ապրի։ Եթե Ալիկը այդքան վատ ա, իրան դժվար հիվանդանոցից տեղափոխեն։ Ես քեզ արդեն ասացի, եթե Ալիկը մեռնի,
genocid կսարկեմ գլխիդ, երթվում եմ, աստված կանչի, որ ալիկին բան չպատահի։ Աստված պաղապան աղբուրդ։ Դե ինչ, մամ, արժեր, որ դու քո ծանր տեղը թեթևացնեիր ու իջնեիր տաքսիից։ Մտենց էր պետք։ Ու ինչ ստացար։ Ով Մոնյա, ես ինչ օրն եմ ակել։ Արի նստենք, համ, արի նստենք բանը։ Մամ, քեզ չի սազում։ Դու գիտես, ես էլ լավ չեմ, բայց ինձ սիք եմ չէ պահում, ու նույնը քեզ եմ խորհուրդ տալիս։ Հա, բայց ոնց։ Արի գնանք հիվանդանոցում։ Մոնի, ինձ թվում է հիվանդանոցում վատ տեսարանի են բախվելու։ Օրինակ։ Պապայի համար շատ եմ վախենում, չեմ ուզում, որ… Չես ուզում, որ ինչ, մամ, ամեն ինչ լավ է լինելու, հերիք է, կարող ես պիտի հիվանդանոցում այլ պարկացնենք։ Հոպ արին զանգի, հա։ Ինչի համար։ Ես կզանգեմ, ես պիտի զանգեմ ու ասեմ, որ աղբոր ընտանիքին սատար կանգնի։ Հա, ինքը տենց էլ ասեց, որ մեր մեջքին է։ Ասելը մի բանը, անելը ուրիշ բան։ Լսում եմ, Անգին։ Լև, կարող է դու արդեն հոգնել ես մեր ընտանիքից, բայց պիտի ասեմ, ընկել ես, պիտի քաշես։ Հա, բայց ես չեմ բողոքում։ Լև, ես բաց զգացողություն ունեմ, ինձ թվում է մենք ալիկին կորցնում ենք։ Անգին, դու որտեղ ես, հիվանդանոցում։ Չէ։ Դե ուրեմն զգացողությունների թեթևից ընկնելու փոխարեն հենց հիմա գնա հիվանդանոց ու նստի ալիկի կողքին։ Ինչ ասեց։ Գնում եմ հիվանդանոց։ Գնացինք։ Որ խորը մտածում եմ իմ ստեղ մնալում բացատրություն չեմ գտնում, հատկապես հիմա, երբ հերը ստեղ է։ Ուշ թե շուտ ինքն ու իրա Վլադը միանալու են, ու ես նորից ու նորից խաղից դուրս եմ մնալու, հնեց որ ավելավ հենց հիմա էլ հելնեմ ու… Հաղողացար։ Հա, ինքան որ դու հասցնեիր աղջիկատ հետ խոսեիր։ Մենք չխոսեցինք։ Ինչի՞։ Ինքը չուզես, թե դու որոշեցիր թողնել հետոյի։ Մենք երկուսով։ Բարո՞ւ է հիմա։ Երեխես թող քնի հանգստանա, այս այդ ընթացքում դու ինձ օգնի ձկան հարցը լուծել։ Չհասկացա։ Այդ տղա ջան, ինչ կա չհասկանալու, Սևան գալացողը նախ եւ առաջ պետք է ձուկ ուտի, իսկ Սևանը պետք է զարդարված լինի Սևանի իշխանով եւ սիգայով, ու լիքը շատ։ Այդ սաղ լավ ես ասում, ճիշտ ես ասում, բայց մի հատ բան կա։ Ինչ։ Ես հետ եմ գնում Երևան։ Չհասկացա։ Չի հանկարծ դենց որոշեցիր, ինչը սրտովը չի։ Ամեն ինչ էլ սրտովը սա, բայց ես իմ մնալու իմաստը չեմ տենում։ Բացատրեմ իմաստը, նստում է ոնց որ եկել էիր, որ ընկերուրդ հետ մնայիր, չէ։ Որ մենակ չլիներ, բայց քանի որ դու արդեն ստեղ ես, ես կարամ գնեմ։ Դու ոչ մի տեղ չես գնա։ Ոչ, չեմ գնա։ Ուզում եմ, որ մնաս, ու փախնելով չի։ Ես երբեք չեմ փախնում։
ինձ բամի սովորացրու, հա։ Հերիք այս ես նայմ աչքերիդ մեջ ու իմանամ, ուր ես գնում, ինչի համար ես գնում, ղի ես գնում։ Ադանային ոչ ոք պետք չի, հիմա, իրան մենակություն ապետք։ Ինքնա ասել քեզ։ Ես ենթադրում եմ, իմ հետ չի ուզում խոսա, քո հետ չի ուզում խոսա։ Պարզա ջանու ջան, ամեն ինչ հասկանալի է։ Հիմա ի՞նչ պատճառաբանություն ասես, կբերես, որ մենակ թողես այդ։ Ես չեմ թռնում։ Բայց լավ, հիմա այս հրան ուրիշ ի՞նչ բացատրություն կտաս, եթե ոչ թռնելա։ Գնում եմ, որ ձեզ չխանգարեմ, հերու աղջիկ, խոսալու բան կունենաք էլ։ Ջայլ ես էլի, չես հասկանում, որ հիմա իսկական պահն է աղջկաս կողքին լինել ու իր սիրտը գրավել։ Երևի ինձ ճիշտ չհասկացաք, ես այն մարդը չեմ, որ նստեմ ու սպասեմ հարմար առիթի, մեջտեղն է ձուկ բռնեմ։ Ձեր աղջկա սիրտ արդեն գրաված է, ինքը ամուսին ունի, հենց որ ինձ երևի ինչ-որ մեկի հետ խառնեցիք։ Չբռնեցիր էլի, չբռնեցիր, որ այն անասունն եկավ, մտավ աղջկա սիրտը, համել ուղեղը, որովհետև Ադանեն թույլ տվեց, որովհետև սիրում է իրան, այդքան բան։ Այդա ի՞նչ է, բայց սիրո մասին հենց եք խոսում, ոնց որ հենց դրանով սկսում է, դրանով վերջանում է կյանքը։ Իր դեպքում մտենց է։ Բան չունեմ ասելու, ուզում ես գնալ, գնա, բայց մի պայմանով, գնա իրան հրաժեշտ դու, որ ես հավես չունեմ ախպել, կփոխարեն իրան պատասխան տամ։ Իսկ ես առանց հրաժեշտ տալու եմ գնում։ Այն մեծ տղա ես, ոնց ես մտածում, ճիշտ է, թե սխալ է այդ վերաբերմունքը։ Որտեղից ենք ձուկ բռնում։ Դու չասիր, որ պետք է ձուկ բռնենք, ձուկ ուտենք։ Ասեցի, բայց դու կարծեմ հրաժարվեցիր, հա։ Բռնելուց, բայց ուտելուց չեմ հրաժարվել։ Ախ դու ձկանաչք, վախեցար։ Չէ, պրոստը հասկացա, որ ես դեպքում մնալը ավելի հեշտ է, քան գնալը։ Մնացինք, գնացինք։ Ես իմ հորը շատ եմ սիրում, իմ հերը իմ համար իմ աշխարհն է, իմ ամեն ինչն է, իմ աստվածն է, ու թող հոպար ինչ թվա, թե ինքը ինձնից շատ է իմ հոր մասին մտածում, ինքը գիտի ամենակարողն է, ամենաուժեղն է, բայց քիչի կարում հարազատ աղբորը օգնի։ Լավ չես աղջայ հոգնած։ Ուղեղ Կարմեն, ուղեղ չկա, չորացել է ուղեղըդ։ Լսի Կարմեն, բայց դու ինչ անշանոր կաղջիկ դուրս եկար։ Ո՞վ է շնորհքից խոսում։ Ես քեզ կանչել էի։ Նույնիսկ կույր մարդուն պարզ կլիներ, թե ինչի համար ես ինձ կանչել։ Ուրեմն այստեղ ոչ թե տեսողության, այլ խելքի խնդիրը, որովհետև դու բավարար խելք չունես հասկանալու ու վերլուծելու իմ ասացները։ Լսի Մարթա աղջիկ, ես սա քո քթերից եմ բերելու, լսում ես։ Ինչն ես դու իմ քթերից բերելու։ Դավադրությանդ համար պատասխան ես տալու, տես ես քո գլխին ինչ եմ սարքելու։ Հետո Կարմեն, սկեսուր մամայիդ հետ հեշտեք լեզու գտնում։ Հիմար չէ, սա իսկականից գիժա,
Սրանից պետք է զգուշանալ։ Սա որ ասեց կանի։ Հետաքրքիր է։ Ինչ է։ Համուտ ձկնորս ես, թե… Թե մարդասպան։ Չուզեցա տնց կոպիտ ասեմ։ Ասա տղաջան, ինչ մտածում ես այն էլ ասա։ Բարերի սիրունության հետևից մի ինգի։ Դե չէ ճիշտ մարդուս չես գա։ Ով չգիտի իմ ածական անունը, կամ ով չգիտի պալաչը ինչ ա նշանակում։ Իսկ էդ իրականությունը համապատասխանում է։ Քիչ թե շատ համապատասխանում է, բայց ես իմ անցյալից չեմ ուզում խոսել։ Ինչի՞։ Փոշմանել ես։ Ես ոչ մի բանի համար չեմ փոշմանում։ Էդ ո՞նց։ Իմ կյանքի թե լավ թե վատ կողմեր անհետևանք չեն անցել, տղա ջան։ Ամեն փուլից մի բան տվել ա։ Գիտեքիրա, պետք չի զղջալ ապրածդ կյանքի համար։ Որովհետև մեկա, ոչ մի բան չի փոխվելու։ Թե անցյալդ, թե ապրածդ, առավել ևս ներկա կյանքդ բայլում չի դառնալու։ Խելոք բաներ ես ասում։ Խելոքի տպավորություն մի ստացիր։ Ապրածս կյանքն ա ինձ շատ բան տվել, շատ բան սովորացրել։ Հադանեի հորնումորը։ Ավելի լավ ա մենք այսքանով սահմանափակվենք ու անցնենք խորովածին, որ խորովածը չվառեն։ Թե չէ աղջիկս վառած խորոված չի ծի։ Կարող ա հացի դուրս չգա։ Բաս թողնի իմ սարքած ձկան խորովածը, չհավատաս։ Դե ավելի լավ։ Ուրեմն մենք էլ ավելի ոգևորված խորովածը կանենք։ Դու կարաս հանգիստ կրակը վառես արդեն։ Կրակը վառել եմ։ Մնում ա թեժացնենք։ Բայց չեմ ժոգում, ինչի մի տեսեք անհանգիստ։ Ինչի լավ կրակ չի լինում։ Վելա դե կարող ա մեզ ֆռըցրեց։ Ասում կարող ա ստեյանքը։ Մտածում ես կարող ա Սևանում լինի։ Դո ջանու ջան, որելներ կտենայինք էլի։ Մենա նայում եմ, չկա։ Կարող ա պաղկվելա։ Լավ, անցած լինի։ Երևի շատ եմ լարվում։ Այնտեղ մի դու մի լարվի, դու կրակը հանգիստ վարի, անիմաստեղի չես լարվում։ Սեղանին բան կա դնել։ Ջանո ջան, գնա Ադանային հանի, թող քեզ օգնի սեղան դրեք։ Բայց սյուրպրիզը որն ա, եթե իրան պետք է անենք։ Իրան կանենք, կգա մի անգամ սեղանին կնստի։ Ախ, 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 ախ։ Ոնց այն այն խելք աղջիկը քեզ թողած սիտեր ոչխարին դնել։ Սրտին հոչես թելադրի։ Ադանեի մոտ ոչիմ, ոչը Վլադի թեման չբացեք։ Բացեմ, որ էսենց, ես սիրում, դելիկատեսի համնոտը պճացնեմ։ Գնացի, սրավորայի ջուրլությեն բերեմ։ Ախ, անզորությունից եմ ասում, անցյալըս չէի փոխի։ Եթե կարողանայի այնքան բան կփոխեի։ Դու այ կարտոշկի մեշոք, հերիքը դպդպ ծնես գլուխս ուռավ։ Ոչինչ, այսօր դու կիմանաս հորս դեմ քաղմասում բողոքել է ինչ գին ունի։ Մեռնում եմ, բաց արա, խեղդվում եմ։ Ով ասեց, որ ես հորս մասին չեմ մտածում։ Թող սաղի մանան, որ ես օրս մասին մտածում եմ։ Թող հոպարն էլ իմանա, որ ես օրս մասին մտածում եմ։ Ես ինչ անում եմ օրս համար եմ անում։ Ես էլ չգիտեմ ինչ անեմ օրս համար։ Մերա, լավ չեմ։ Բաց թող։ Տոլեսի այ կարտոշկա։ Այսօր քո վերջը եկել է։ Սկա, սկա ինչ ա բագաժնիկում ելնելը, քաղմասում բողոքել է լավ էր։ Իսկ կտրելու ես, սաղ ներվերս մոտ վրիտ եմ անելու։
վերջացիր, այսա, այսա պրսունամ։ Դելավա, ես լեատ սաղտերել եմ արդ։ Այսա բերում եմ։ Ա, մնումա բերես ու նստենք, ուրիշ բան չի մնաց։ Ա, բա ադան են ուրա։ Չեմ կանչը, ասի սաղ պատրաստրնի, նոր գնամ կանչեմ։ Ես կան խոսալու տեղը տղել եմ, գնա կանչի։ Ադանան ընդեղ չի, ոնց ընդեղ չի, հա, ասիր կնածա, չէ, հա, ասիր ընդեղ կնածա, դելը գնա անդեղ տես ադան է կամ, ոնց չկա, լավ պտի լնի, ես չգիտեմ ուր պտի լնի, սենյակում չի, ոնց սենյակում չի ադան։ Աշկիսեն վլադնա, աշկիսեն վլադնա, եկե ու տարել։